Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանը 2021 թվականի ապրիլին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի Թովմասյանը տարեսկզբում 4 անշարժ գույք է ունեցել, որոնք տարեվերջում պահպանվել են։ Մասնավորապես 3 բնակարան Երևանի կենտրոնում, որոնցից 2-ը միասնյա, 1-ը համատեղ սեփականության իրավունքով եւ 1 հողամաս Կեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքում համատեղ սեփականության իրավունքով։ Որպես տարեկան եկամուտ պատգամավորը հայտարարագրել է 8.868.290 դրամ աշխատավարձ ազգային ժողովից, 3.150.000 դրամ վարձակալության դիմաց ստացված վճար ժողովուրդ թերթի խմբագրությունից և 295.920 դրամ ստացված փոխհարություններ Յունիբանկից։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 1.200.192 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 7.000.000 դրամ և 2.500 եվրո։ Պատգամավորի ամուսինը Սարգիս Դավթյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան Երևանի կենտրոնում և 1 հողամաս Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2015 թվականի արտադրության Toyota ավտոմեքենա, որը ևս տարեվերջում պահպանվել է։ 2020-ի ընթացքում որպես եկամուտ Դավթյանը ստացել է 317.000 դրամ նվիրատվություն Արման Դավթյանից, 179.000 դրամ ստացված փոխհարություններ Ամերիա Բանկից, 150.000 դրամ միանվագ վճար սոցիալական ապահովության ծառայությունից և 2.132.280 դրամ աշխատավարձ Գազպրոմ Արմենիայից։ Տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 614.954 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 4.500.000 դրամ և $4.700.